Մեկ մեկ քթանաս խոս։ Ամենուր խոսում ես էլ ուղիղ եթերում։ Բարև ձեզ, մեզ կարող եք հետևել Հայլի Արմենի եւ Անժելա Թովմասյան էջերում։ Մենք ուղիղ եթերում ենք։ Երեք այսպես լուր եկավ, որ վերջնական շրջափակված է այլևս Արցախը, գիտեք որ Մաքսակետ իրենք ինչպես եւ խոստացել էր Ալիև ինքը իրեն նվերել։ Մաքսակետ չէ, դա հսկի ճանցագրային կետ։ Հսկի ճանցագրային կետ, այո։ Մաքսակետը շատ ավելի միամ։ Ես չգիտեմ այլևս ինչ կարելի ասել, այս օրվա ամենասարսափելի թեման է, բայց եկեք այս ազգակործանի մի երկու մեջ վերում անեմ իր հպարտորվա քաղաքացու սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այսօր նշում ենք քաղաքացորը եւ ինչ է դա նշանակում։ Մենք ընդգծում ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական էության, որտեղ ժողովրդը քաղաքացիները հավաքականություն իշխանության միակ աղբյուրն է, միակ կրողը, 18 թվականի ժողովրդական ոչ բռնի, այստեղ անշուշտ, ուզում եք 40,000 անգամ կրկնեմ, լավ արեք, ճիշտ արեք Կարգազարյանը, որ ասել է ադրբեջանա թուրքական, որովհետեւ իրեն շահը գերակայում է, այսօր Վոլկովի ծնունդը չի հասկանում եւ հավատում, թող մի հատ փորձի գնա Արցախ, չէ ավելի, թող մի հատ գնա տեղ գյուղում ապրի կամ գնա Շուրնուխում, տեսակ այդ գյուղացիների վիճակը, գնա այնտեղ վեր ընկնի ու տեսնենք թե ստականքները կամ որ ասում են հպարտ քաղաքացի, որ քաղաքացիներ են հպարտ Հայաստանը, դու հետ քրչոտ, դու հետ սկի քրտ բան չես, է հպարտ չես, ստորացած ողորմելի ոդի տակ Ալիևի ոդքերի տակած, վախեցած, սարսափած, այո, ոչ մի այսպ, այո, եւ սեփական ժողովրդի դեռ Ալիևը տալիս ամ գլխին, դրանից է։ Այս վիճակում ես ասեմ, որ փայլու նախաձեռնություններ, Նաիրա Մելիքյաններ, Էդգար Ղազարյաններ, Նաիրա Զորաբյաններ, Վոլոդյա Հովանեսյաններ, Նաիրա Զարուհի Պոստանջաններ, Անի Կարապետյաններ, Տաթև Արցախցիներ, փայլուն նախաձեռնություն, այդպես պիտի ամեն օր արվի 10 տեղ, որ սանք խելքի չկա, որ սա չթվա էլ, որ նա թափ թփու բոմժերի խումբ եկելա ու երկիրը սենց հանձնվելա, բանը իր կապիկությունները, իր այլանդակությունները պիտի ողջունեն, շատ ճիշտ դրել էի կանոնը, քաղաքացու սպանության օր, շատ ճիշտ բնորոշումներ տվեցի, սատկացրեցին, այդ իրականացան լավ բան, ակցիա կազմակերպեցին, իրանք մի հատ անհասկանալի, այդ արձանը բայց պիտի միշտ մնա, սած վրանդելու ենք, պարոն Ղազարյան, բայց այդ արձանը պիտի միշտ մնա, այդ մեր խայտառակության ամոթ, չգիտեմ որտեղ, որ պիտի համենա գնանք թեքեմ դրեն։ Ես ասում եմ, այս բանը ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը արժանապատվության հեղափոխությամբ տապալելուց հետո, այսինքն հիմա պետք է սկսի արժանապատվության հեղափոխություն, որը պետք է վերազնի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը։ Այսօր էլ դառնա, այսօրվանից սկսում ենք։ Այո։ Այսօր մայիսի 1-ն է։ Ամեն օր պիտի ակցիաներ լինի, ամեն օր, շատ ճիշտ ալապարիներ։ Այսօր մայիսի 1-ն է, քանի որ բոլոր տոները հիմա սկի են վերածվել, դժվար ասել, որ այսօր աշխատանքի օրա, որովհետև հազարավոր մարդիկ բացի դրանից, որ իրենց աշխատանքն են կորցրել, եւ իրենց կյանքն են կորցրել, աշխատելու հնարավորությունն են կորցրել, այդ իր հերթին։ Ուրեմն 2018 թվականին 5 տարի առաջ այսօրը առաջին անգամ քվեարկվելա Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետի Թեկնածու ազգային ժողովում եւ չի ընտրվել վարչապետի պաշտոնում։ Այն ժամանակ իրան կողմա քվեարկել, բանը դեմա քվեարկել հանրապետական խմբակցությունը -1 պատգամավոր, բացի Ֆելիքս Ցոլակյանից եւ մյուս խմբակցություններից, հայաղափոխական դաշնակցությունից, Բաքվի վճակատիրելա գրած ադրբեջանա-թուրքական հեղափոխություն իրականացած Ծառուկյան Դաշնակից, Ցոլակյան, Տական Կարտաշես, Թումանյան, քրչոտ, որ հիմա խորթական ես աշխատում, ողորմելի Նիկոլ Փար, ողորմելի Արտաշես, Թումանյան, Երկդաշինք, Ծառուկյան Դաշինք, հայաղափոխական դաշնակցություն, սրանցից էլ Նիկոլին կողմչի քվեարկել միայն Աղվան Վարդանյանը։ Այո։ Եվ այդ քվեարկության արդյունքներով նա անհրաժեշտ ձայներ չի հավաքել ու չի ընտրվել մայիսի, հետո մայիսի 8-ին եկավ զուգատիպեց Շուշի ազատագրման օրը, երկրապահի օրը, Արցախի պաշտպանության բանակի հիմնադրման օրը, մեր երրատոնի օրը, վերածեց սկի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, հասավ հաջողության, Նիկոլ Փաշինյանը ընտրվեց վարչապետ։ Ես կարծում եմ, որ այսօր վանից սկսած մենք պիտի մի հատ թափ հաղորդենք մեր գործողություններին մայիսի 1-ից մայիսի 8-ը ընկած հատվածում,
Եվ գոնե այնպես անենք, որ մայիսի 8-ին սրա ընտրվելու օրը սա վռնդվի իշխանությունից։ Հիմա անցած անգամ, երբ որ ես ասում եմ, բերեք հավաքվենք օգոստոսի 23-ին նրան իշխանությունից հեռացնենք, մարդիկ ասում են, դե գիտեք ինչ, բանը չստացվեց, ինչի ասեցիր օգոստոսի 23-ին, ժամը 5-ին, ժամը 7-ին, այդ ումից է կախված։ Այդ ու չէ, մի րոպե, այդ ումից է կախված։ Կախված է բոլորը, բարձա չէ, որ եթե ես մենակ լինեմ, եթե ես մենակ լինեմ, դուք մենակ լինեք, որևէ մեկը, մենակ չի կարանի։ Հիմա ավելի կարևոր խորհրդանշական օր սրան իշխանությունից վռնդելու, կան շուշի ազատագրման իրա վարչապետ ընտրվելու օրն է, էլ որն է, ով է ինչ պատկերացնում։ Բերեք հավաքվենք այդ օրը Հանրապետության հրապարակում, բարի բունի մասով սրան վռնդենք իշխանությունից։ Ինչ անենք ճիշտ է։ Այ իրա, այդ ոնց է տականքները 30 տարի որ Հայաստանը դրել է, այսպես խփու պայքարը։ Արցախը, Արցախը, մեն Արցախը չէ, Հայաստանը շրջափակման մեջ է, չէ։ Բա Հայաստանի կառավարությունը ինչի՞ պիտի շրջափակման մեջ չլինի։ Եթե տեղադրվում է հսկիչ անցակետ, Գորիս կապան ճանապարհ։ Մի ասեք ինչ ակցիա, լավ եք անում, ինչ ակցիա ուզում եք անում։ Եթե դրվում է, եթե դրվում է անցակետ, Գորիս Ստեփանակերտ ճանապարհ, ինչի՞ չպիտի մենք, պիտի պարտադիր թուրքերը մեր երկրում անցակետ դնեն։ Մեր ժողովուրդը պիտի անցակետ դնի կառավարական ամառանոցից կառավարության շենք հատվածում։ Մենք պիտի որոշենք, թույլատրում ենք ինքը գնա կառավարության շենք, թե չէ։ Այդ որոշումը մենք պիտի անցակետ դնենք, այսինքն եթե մենք դա չդնենք, թուրքերն են գալու դնում, այնտեղ չի։ Մինչև հիմիկվա մեր պայքարը եթե արդյունք չի տվել, դրանից ովքեր են շահում, ադրբեջանցիներն ու թուրքերը, այսինքն ադրբեջանը թուրքական հեղափոխությունը շարունակվում է։ Հիմա պիտի արժանապատիվ մարդիկ, ովքեր ինքնասիրություն ունեն, ովքեր թույլ չեն տալի, որ այն մարդիկ, պաշտոնյաները, որոնք բնությունից ստեղծված են իրենց ծառայություններ մատուցելու համար, դարձնեն իրենց ծառը, թքեն բրեկները, ոնց ուզեն հետները վարվեն, ինչ սուտ ուզում ասեն, ոնց ուզում խապեն, ֆրստեն, դրանց փողերը գողանան, դառնան միլիոնատեր են։ Եթե մեկը կա, որ դա չի հանդուրժում, ուրեմն այդ մեկը ինչ պիտի անի, գոնե մի օր պիտի հավաքվեն մի տեղ։ Ավելի խորհրդանշական լավ որ կան մայիսի 8-ն է, ես չի տազա չեմ պատկերացնում։ Մենք հայտարարակ վիճակում ենք հայտնել, որ դեբիլացել է նաև քաղաքական էլիտան, այսպես ասած, ես այդ մյուս էլիտայի մասին չեմ խոսում, էլ այսպես վերընգած են այն կարկառու տականքները, որ մի ասեք այդ կարկառու մտավորական չգիտեմ ինչ է, չկա Արցախը շրջապատած, հակված չգիտեմ, չէ, ես ուզում եմ ասել, որ այս ակցիաներով ամենօրյա, չգիտեմ, ամեն ժամ է պիտի անել, նաև իրաց սթափես դեր, բառով ասած, իրաց է պիտի սթափես։ Ամեն մարդ պիտի հասկանա, որ ոչ մեկը ոչ մեկից ոչ միա պարտավորություն ակնկալիքներ չունի, ոչ մեկը չպիտի գա այս լուսակցության համար, այս գործի համար, այս ինչը լավն է, այս ինչը վատ նա, այսինքն շատ ջահել է, այսինքն շատ մեծ է, այսինքն ոչ մի դեպքում գաղափարն է ինձ տանում, գաղափարն է ինձ տանում, գաղափարն է ինձ առաջնորդում, ինձ առաջնորդող մարդ, քաղաքական ուժ պետք չի, ինձ պետք է գաղափար, որը առաջնորդի, իսկ գաղափարը ադրբեջանը թուրքական իգոլական լծից ազատվելն է, այս մարդը մեր, այսինքն պարզա չէ, ուրիշ ինչ փաստարկա պետք, ինչ ելույթա պետք, ինչ տեսակետա պետք, որ մարդը համոզվի, որ սա հայ ժողովրդի ամենամեծ ճշնամին է։ Ինչքան էլ ուզում ան խափի, խափ խփի, ֆրիկներ անի, ինչ ուզում անի, իրան իր ասածի պես իրան գժի տեղ դնի, սա հայ ժողովրդի ամենամեծ ճշտամինն է, եւ սա պետք է վռնդվի իշխանությունից։ Լավ, այսինքն մենք ո՞նց ենք սա հանդուրժում, ինչպես ենք հանդուրժում, լավ, սրան ոչ մի բացատրություն չկա, իսկ ի՞նչ է պետք անել, պետք է ընդամենը ֆիզիկական ուժով դա անել, այսինքն փողոցում կանգնած մարդկանց ուժով։ Հիմա օրինակ ես նայում եմ ապրիլի 23-ին ջահերով երթեր չէ կազմակերպած, նրան մոտավորապես մասնակցում են ընդհանրապես մի 20,000 մարդ, որ նայում ես, տեսնում ես մարդկանց հոս բազմություն, ուժա, չէ՞, ուժա, փողոցում կանգնած ուժը։ Հիմա ասում եմ, լավ, այս մարդիկ ոչ մեկը սրանից նիկոլական չի, անհնար բան է, էլի, որ մարդը նիկոլական ներ գալը։ Լավ, ասում եմ, եթե դուք ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար փողոց դուրս գալիս եք, բայց ցեղասպանության ենթարկվելուց առաջ, որ դուք պիտի հիմա ենթարկվեք ցեղասպանության, դուք չեք գալի ցեղասպանության։ Ես ուրեմն կազմակերպիչների էլիտայի խնդիրն է, հիմա պիտի այդ դեգեներատներին ասել, ինչի մասն է։ Հիմա դուք կորեք, մարդիկ չեք ասում, ես եմ ասում, Հայաստան դաշինքա, չգիտեմ, դաշնակցությունա, չգիտեմ, հանրապետական պատիվ ունեն, մա Վանեցիանա, ինչա, պարզ չի մեր խնդիրն է։ Իրանք են, չէ՞, լավ է, վատ է։ Նայեք, ոչ մի անիրաց, բոլորի խնդիրն է, այսինքն ով արժանապատվություն ունի, իրա խնդիրն է։
Պետք է մենք մի օր, մի ժամի դուրս գանք փողոց եւ կարծում եմ դրա լավագույն օրը մայիսի 8-ը։ Ձեր եք թափում։ Կազմակերպում ա միասին, ինչի՞ չեն գնում։ Օրինակ ինչի՞ չեն միանում։ Չեմ մնում։ Ինչու ես միասին ես մարդ չգիտեմ, որ շարժում դիմադրություն այս այսը չի մասնակցել։ Որոնն են մասնակցել, չէ՞։ Իզը մի հատ հիմա բան ա, ձևերա գտել հայաղապահական դաշնակցությունը։ Մի հատ իսկապես շատ լավն ա, Քրիստինե արդեն նրանով падգամավոր կա։ Մենք էլ падգամավոր ա։ Միայն ինքն ա, ամենտեղ այս վերջարջի ամենտեղ Քրիստինե Վարդանյան, Քրիստինե Վարդանյան չկա։ Չէ, բայց ասենք օրինակ, որ ասենք, օրինակ ոչ դրան քննարկելու օրինակ, որ դիմադրություն շարժումը հանրահավաք էր անում։ Անի միջանոց անձը բանը 2022 թվականի մայիսի 1-ից է սկսել առաջին հարավակը, այսօր ժամ 4-ին է եղել, մի տարի առաջ։ Հա։ Այդ ժամանակ այդ հանրահավաքը, որ նախաձեռնեց, մեկը զանգել էր, ինձ ասում էր, Էդգար ջան, գիտես, ինչ հանրահավաք ենք անում, լավ կլինի, որ դու երկաս։ Ոչ մեկը ինձ չի զանգել։ Դե դրա բան ասում եմ, չէ։ Պետք է չի, ես չեմ ասում, ինչի՞ չի զանգել։ Պետք է զանգել։ Գերեզման եք գնալու։ Լսում ես գաղափարը, պիտի լես գնաս, չէ՞։ Հիմա ես կարծում եմ, որ մայիսի 8-ը գոնե եթե պատկերացրեք մենք մայիսի 8-ին կարողանանք մեր միասնական ջանքերով սրան շարունակությունը վերադառնալ։ Էլ ինչ որ ակցիաներ ա պետք է դեպքը մայիսի 8-ը։ Մայիսի 8-ը պետք է լինի վերջնական կուլմինացիոն, որ այսինքն իրա վարչապետ ընտրվելու օրը։ Երկուքին կարող ամեն այդպեսի ակցիա կազմակերպել երկու ժամվա ընթացքում, ի՞նչ ա խնդիրը։ Երկու օր Անի Կարապետյանով, Նայրա Մելիքյանով, Նայրա Զորաբյանով։ Անձնական ջան, դա իշխանություն գոյություն չունի։ Ընդամենը մի հոգի ա։ Ընդամենը մի օքի, սա ոչ քաղաքական համակարգ է, ոչ քաղաքական իշխանություն է, ոչ հանրային աջակցություն ունեն, ոչ այլևս միջազգային որևէ աջակցություն։ Անտերի պես մի ճշտամի վերընկած ընդդեմ մեր հայրենիքը ծախումա ճշտամուն, այդքան բան։ Մենք դրան մի մարդ կարա դրան վրընդի։ Մի մարդ, բայց պետք է բոլորս մեր ջանքերով այդ մի մարդուն օգնենք, որ ինքը այդ ֆունկցիան կատարի։ Այդա դրան սիրունս են շոյի եւ վրընդի։ Ինչի՞ մի մարդ, բայց մի մարդ է ուզում եմ ասեմ, կարա դա անի, դու կարաս անես, ես կարա, ցանկացած մի մարդ դա կարա անի, ցանկացած մի մարդ։ Անել են, ես կանայք են անելու, միշտ էլ անելու, տեսեք ոնց են անելու, տեսեք ոնց է շպրտելու։ Որովհետև ես ոմա թե դու կարողանալու եք իրանց դեմ կանգնել, ես ասում երկու ժամվա մեջ է կազմակերպել։ 23-ի ացա երկու ժամվա մեջ։ Ես ինքս լսել եմ Facebook-ում, նայել եմ, տեսել եմ, նայել եմ, նայել եմ, Ամերիկանը գրել է, վաղը ժամը 3-ին ազգային ժողով, վсё, ես գրաֆիկում եմ, կալենդարում գրում եմ, վաղը ժամը 3-ին գնում եմ ազգային ժողով։ Սենցա ցանկացած գործը, նայել եմ, ոչինչ զանգել է, ոչ ասել է արի, ոչ ինչ ասել է։ Նայել եմ, ինչ ունի տալիս, ես երկի տվել է, ամենաշանկը տվել է։ Ոնե գետինը մտեք այդ ծնողների։ Երբ որ մեկը մի հատ իր համար անձնական միջոցառում կազմակերպի, հասանելի կան։ Այս ժամանակ հրավիրատոն սուղարկի, մենք եկա մտածեն, գնանք է, բայց սրան ի՞նչ հրավեր, ի՞նչ տեղեկացնել։ Լսում ես, պիտի գնաս դեր կանգնես, մեկը մյուսը պիտի օգնություն։ Ինձ ծնողներ, քաղաքական ուժեր, ակտիվ, չգիտեմ, ամեն օր ինքը պիտի շոկի մեջ լինի, առավոտը զարթի չիման ազգային ժողովի մոտ ինչ ա լինում, արձանի մոտ ինչ ա լինում, կառավարության մոտ, իր տան մոտ ինչ ա լինում, սա ինքը պիտի շոկի մեջ լինի, պիտի ամեն ռոպե կազմակերպի, ով ինչ կարող ա։ Ու դրա վախի չէ իրանք բան են, հա՞։ Որովհետև նայեք, սա այս սրա վտանգավորը ինչու՞մ է։ Այս ադրբեջանական անցակետը տեղադրել է Նիկոլ Փաշինյանը։ Սրան ոչ մի խոսք չկա, հլա հիշեք ժամանակագրությունը, նայեք ո՞նց է տեղ ունեցել։ Նոեմբերի 9-ից հետո ի՞նչ է տեղ ունեցել։ Եթե այնտեղ պիտի ադրբեջանական անցակետ տեղադրվեր, ինչի՞ դա տեղադրված չէր, եթե դրանք պատերազմի դադարից նոեմբերի 9-ից 1 տարի հետո, ասեք, օրինակ 2021 թվականի նոեմբերի 9-ին։ Ինչի՞ դա տեղադրված չէր 2022 թվականի ապրիլին։ Ինչի՞ տեղադրվեց 2023 թվականի ապրիլին։ Որովհետև մինչև այդ ինքը գնաց Ալիևի հետ Բրյուսելում հանդիպումներ ունեցան, երկար խոսեցին, այդ երկար խոսելու հետևանքով 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Ալիևը ստորագրեց քառակողմ հայտարարությունը Պրահայում։ Միայն դրանից հետո 2022 թվականի դեկտեմբերի 12-ին Ալիևը բնապահպան կոչված հատուկ ծառայություններին նստացրեց Շուշի ճանապարհի վրա։ Դրանից հետո է եղել։ Եթե Ալիևը պետք է Շուշի ճանապարհ փակեր, անը դնել Կաշենի հանգավ, այդ Կաշենի հանգավ 2022 թվականի դեկտեմբերին, այի հայտ եկել։ Շուտ կաներ, չէ՞։ Բայց շուտ ինչի՞ չի արել, որովհետև Նիկոլ Փաշյանի հետ ավելի շուտ պայմանավորվածություն չի ունեցել։ Այդ պայմանավորվածությունն ունեցել է Պրահայում, հաջորդ օրը գնացել են Սոչիում, վերահաստատել են նաև ռուսների ներկայությամբ այդ նույն պայմանավորվածությունը, Ալևը վերադարձել է մի քիչ կազմակերպական հարցեր, ուղարկել է ճանապարհը փակել են։ Դրանից հետո ինչ էր ասում, ասում էր այդ ճանապարհը կբացվի,
Եթե անցակ է տեղադրվելու հարց լուծի, այսինքն ես դա կբացեմ ընդեղից, եթե իմ ուզած տեղից անցակետը դնեմ, տենց չեղավ, դրանից հետո բերեց անցակետը տեղադրեց, անցակետը որ պահին տեղադրեց, Նիկոլ Փաշինյանի Հայաստանի ազգային ժողովում ելույթից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք ունենք ընդամենը 29800 կիլոմետր քառակուսի, մենք դրա տերն ենք, մնացածի հետ գործ ունենք, ասում է, շատ լավ, եղբայր, եթե այդ 29800-ը հաստատ տեղ գյուղից եկում չի, չէ, եթե արդեն իմ երկինն է, բայց իմ անվտանգության սահմանապահ զորքերի ոչ չուղարկեն պետական սահմանի պահպանություն իրականացնեն, դա քրեական անձնագործություն կլինի Ադրբեջանի համար, իր սահմանի պահպանություն չիրականացնելը, այսինքն դա նշանակում է, որ ինքը նոյեմբերի 9-ը անգամ դրել է մի կողմ այդ փաստաթուղթը, նոր պայմանավորվածություններ առանց թղթի, առանց թանակի, թշնամին այսօր գտնվում է տեղ գյուղում, որտեղ է դա գրած, որտեղ գրած, որ նրանք պիտի բերեն այնտեղ սահման դնեն, հայտնվեն, ոչ մի տեղ, ոչ միջազգային պայմանագիր կա, ոչ երկկողմ պայմանագիր, ոչ սահմանային հանձնաժողովների համատեղ նիստ. Անցած տարի մայիսի 23-ին ստեղծել են սահմանային հանձնաժողովներ, մի նիստ տեղի չունեցել, ոչ Հայաստանում, Մհեր Գրիգորյանը կառավարությունում հավաքի ենթադրենք այդ հանձնաժողովի անդամներին, կառավարության կայքում դրեն, ոչ մեկ չի մոռանալու, հիշի տափուկ, ողորմել է, սեղանի տակ, որ ես նստած ծառայում ես, թուրքական իշխանչանը տականք, ամենավտանգավոր մարդկանց մեկն է, ամենավտանգավոր, ինքը ԱԱՀ տնօրենը, ներքին գործերի նախարար, ամենավտանգավոր պաշտպանության նախարար, արտաքին գործերի, սրանք մեր երկրի թշնամա խմբի հայաստանյան հատվածն է, միացած կկոլոյել կա բան, միացիչոր բան ենք, Ղարաբաղում Արայք Արությունյանի խաղորդությամբ, չգիտեմ բան անենք մենք, այնտեղ աշխատում ենք, որ ավելի վտանգավոր, չգիտեմ, ես միշտ թույլ չտայինք, մենք չորս անհետ է դինամիկ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, արա չգիտես ինչ ասես, էլի դրան հետ դա չէ, ինչ փրճոտել, հա հա քրճոտ կլի, ուրեմն գնացել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի պատիվա տալի զեկուցումը, ասում է Տիկին նախար, այն ձյունը, որ վերջանում է, ջերմուկում են, ասում է, այն առանձյան բլուրը, որ կա, այնտեղ հակառակորդ է նստած, բայց դու գլուխդ ես գովում, արա, բայց քո գործը հայրենիքի սահմանների պաշտպանությունը, չի քո սահմանադրական ֆունկցիան, դրանց ընդեղից հեռացնելը, չի, բայց գլուխդ գնացել ես ջերմ ու քաղաքում, կուրորտային քաղաքում, գլուխ ես գովում, դե ճշտամին որտեղ է, մեր քաղաքի վարչական տարածքում, գնաս հիմա ջերմուկում մի հատ բուդկա կառուցես, պետությունը կգա քարցակվի գրա, կասի չի կարելի, ապօրինություն է, ապօրինի շինություն կառուցել է, բայց ճշտամին եկել է մեր համայնքի տարածքում հիմա 12 մետր լենությամբ ճանապարհ կառուցում, ոչ մեկը չկա, գնաս գիտեք ինչ, դուք ջերմուկի քաղաքապետի շինչուտեվություն ունես, որ համայնքի տարածքում ճանապարհ ես կառուցում, սրանք էլ զինվորական են կոչվում, բայց ով է դրանց ասել, որ զեկուցում, ասում է, հակառակորդը 7 կիլոմետր ներխուժել է Հայաստանի տան, հա հիմա սրան այդ նշանակումը զինված ուժ, եթե դրա փոխարեն այսօր զինված ուժերի գլխավոր շտաբի պետը լներ Գրիգորի Խաչատուրովը, վարչապետն էլ լներ, ենթադրենք Էդգար Ղազարյանը, պարզ է, որ հաջորդ օրը ադրբեջանցիները այնտեղից դուրս են շպրտվելու, իսկ թվում է շատ պարզ է, Խաչատուրովին հատուկ արել է, անգամ կապ են տեսնում 15 մոխրացած զինվորների, եւ որին հաջորդիվ ասում էին այդ կորպուսի հրամանատարը, այնուամենայնիվ բան հրամանատարը, նրան էլ ազատեց, սա ծրագրավորված է, ծրագրավորված է, Ադելյան, բարդ չէ, որ եթե պետության ղեկավարը փոխում է, զինված ուժերի շտաբի պետը դառնում է ֆունկցիոնալ զինվորական, մի օրում պլանավորում են դիվերսիոն գործողություն, այդ ջոկատին ընդդեմ տեղը մինամյոտով խփում են, վերտալյոտով խփում են, իրանք գնում են տեղը նստում են, անում են, ընդդեմ ինչ ազատ տարածք է, հաջորդ պոստը իրանց 3 կիլոմետր հեռու է, վերտալյոտով մեր միգեր ունեն, տանում են միանգամից, մաղում են, թափում են, ով կարա նրանց բանասի, մենք մեր երկրի տարածքում գործողություն ենք իրականացնում, ապօրինի զինված միավորում ենք հեռացնում, ով կարա հանասունները, որ ասում էին Արցախը տակ հանգիստ ապրեք, հիմա որ Արցախը էս վիճակում, այդ անասուններ, ինձ թվում է ամեն օր պետք է անասուններ հանգիստ է ապրում, հանգիստ ապրել չի կարելի, այո, չէ, այն որ իրանք չէին ուզում լսել, էլի որ ասեք ամեն դեպին, ամեն թերհաս անասունի, թվում է թե իր ուղեղը խելքը ասում է, ինքը պետք է քաղաքականություն խոսել, ինքը պետք է որոշի, այո, դու որոշի, դու որոշի ինքը այդ անասունը ասածը, Նիկոլ Փաշինյանին կարող ես լսի, ինքն է, չէ, Նիկոլ Փաշինյանն է, չէ, իրանց հերը, Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում, ես ասում եմ, դու իրան լսի, Նիկոլ Փաշինյանն ասում է հետևյալը, 2022 թվականի սեպտեմբերի 13 ազգային ժողովի նիստ, ասում է, որ
Հայաստանի տարածքի այդ թվում մայրաքաղաքի նկատմամբ Ադրբեջանի հավակնություններին մենք կարող ենք միայն հռետորական տեսանկյունից դիտարկել, եթե ինքը դա չասի նաև մեզ փակ դիվանագիտական բանակցությունների ժամանակ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքը խոստովանում է, որ երբ որ իրանք Ալիևի հետ երբևէ հանդիպում են, չնայած ասեմ 2022 թվականի հոկտեմբերի 7-ի Սոչի հանդիպումից հետո մինչ օրս չեն հանդիպել, որովհետև Ալիևն ասում է, ես իրա հետ այլևս քննարկելու բան չունեմ։ Եթե Հայաստան պետություն գոյություն չունի, եթե Հայաստանի վերաբերող հարցերը ես քննարկեմ Ռուսաստանի նախագահի հետ։ Ու տենց էլ կա ինքը Ռուսաստանի նախագահի հետ քննարկումա, նախարարները հանդիպում են, Ռուսաստանի արտգործնախարարը հանդիպում է Ադրբեջանի արտգործնախարարին եւ ասում է պաշտոնական հաղորդակցության մեջ քննարկվել են Երևանի եւ Բաքվի միջև հարաբերություններին առնչվող հարցը։ Այսինքն Ռուսաստանի նախարարն է քննարկում, ոչ թե Հայաստանի։ Այդ ծալը գցել են սրանց մի կողմ։ Հիմա Նիկոլ Փաշինյան ինքը խոստովանում, ասում է, այս որից Ալիևի հետ երբևէ հանդիպում եմ, ինքը ասում է, որ լսի, այդ Երևանը դա պատմական ադրբեջանական քաղաք, փակ դիվանագիտական հանդիպումների ժամանակ։ Բայց այդ մարդը նաեւ հրապարակային է դա ասում։ Հիմա այդ նույն Նիկոլ Փաշինյանին լսողները, ձեր ասած անասունները, չեն լսել 2022 թվականի սեպտեմբերի 22-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից ինչ ելույթ ունեցել Նիկոլ Փաշինյանը, այն արդյոք չլսեն։ Դու Նիկոլ Փաշինյանին լսեն, չեն լսում նա ինչ ասում։ Նա ասում է, որ ես այս բարձր ամբիոնից դիմում եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, որպեսզի նա ցույց տա քարտեզ, որը ինքը համարում է Հայաստան։ Այդ ինքնա չի ասել, դի խո ես չեմ ասել։ Ես արդեն եթե հանկարծ Ալիևը որոշում, հա։ Ալիևն էլ ասում է, ուրեմն լսի, չգիտես, չէ՞։ Դու Հայաստանի ղեկավարն ես, չգիտես, չէ՞, դի գոյ։ Ես հիմա քեզ կասեմ որ նա։ Ուրեմն նայ, ես Սևանը լճի ես վերևի մասը, ես պապաս։ Ասել է դու ես որոշում։ Ասել է, չէ՞, Ալիևին։ Հա։ Նիկոլա չի ասել։ Ալիևը որոշում է, ուրեմն ես Տաուշի մարզս ես գալիս, Սևանը լճի վերևի մասով։ Պապաս ասում այն ժամանակ, որ կար, ուզում էր ոտերը դնել Սևանա լճի ջրի մեջ, հիմա պետք է ես դից ջուր տանեմ իրա գերեզմանից աղդնել ջրը։ Սենց կգա Մարտունիով, Սելիմի Լեռնասկով, ճիշտ եմ Վայոց Զորով, այսենց մեկ էլ էստեղից կվերցնեմ իմ Տիգրանաշենը, այսի, այսքանը մնում է գիտես ինչ, ոչ թե քեզ, այլ այսքանը մնում է Թուրքիային, որովհետև մենք Էրդողանի հետ կարմիր մայկաները հակած գնում ենք միջոցառումների ենք անում, այս Հայաստանը մասնատելուց անազնվություն կլի էլի կողմից։ Մի բանը պետք է Էրդողանին։ Հիմա ուրեմն լսի, ես այս մնացածն այս Գյումրի, Լոռի բան եւ այլ ես էլ արդեն Կոտայի քարադատոն, եթե Թուրքիայինն է, թուրք-ադրբեջանական զորավարություններ են անցկացնում Կարսում, այստեղ տանկային զորամիավորումների մասնակցությամբ անժամկետ։ Այդ Թուրքերը ձերտո կգան Գյումրեցին, Արմենի նկարը չմոռանա։ Այո։ Հիմա լսի, հիմա լսեք ամսաթվերով։ Մայիսի 10-ը այս տարի 2023 թվականի մայիսի 10-ին լրանում է Ադրբեջանի հոգևոր հայր Հեյդար Ալիևի ծննդյան 100 ամյակը։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը Մեհրիբան Ալիևայի ծննդյան 58 ամյակին Բերձորան նվիրե Ադրբեջանին, ապա պարզ է, չէ՞, Հեյդար Ալիևի 100 ամյակին ինչա նվիրելու։ Հիմա այս տեսանյութը մարդիկ թող ուշադիր նայեն։ Եվ մայիսի 11-ին, եթե իհարկե Հայաստանում ասենք լուսերն անջատած չլինի, բոլոր էլեկտրոցանցերը ռմբակոծված չեն լինի, մենք հենց հեռախոսները զայրատկայ դնելու հնարավորություն կունենանք, հենց ինտերնետ կլինի, բոլոր պաստանցիաները խփած չեն լինի, որտեղ դրանք բոլոր թիրախներ են հակառակորդի համար, այդ օբյեկտները խփելու համար։ Երևանը օթով Թուրքիայից հեռու է գտնվում ընդամենը 30 կիլոմետր, եթե չեմ սխալվում 20 կիլոմետր։ Միջին արտիլերիան Երևանի ցանկացած օբյեկտի կարա խոցի, ցանկացած ռազմական նշանակության կապի ենթակառուցվածքների, ցանկացած օբյեկտի։ Եվ եթե մայիսի 11-ին հենց մենք ինտերնետ ունենանք, մենք կդնենք նորից այսօրվա, այսօրվա մեր այս տեսանյութը նորից կնայեք, որպեսզի հիշեք, թե ես ինչ եմ ասել, թե ինչ է տալու Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևին իր պապայի, իրանց ընդհանուր պապայի ծննդյան 100 ամյակի առիթով։ Այսպես բանտիկը, այն բանտիկը չէ կապեմ մուրճի վրա, մուրճը ճոճո, այդ բանտիկը կփոքի կապի այսպես Հայաստանի քարտեզի վրա ու կհանձնի Ադրբեջանի որպես նվեր իր, եւ սա նվերա նաեւ Ռեջեփ Թայիփ Էրդողանի, որովհետեւ մայիսի 14-ին Թուրքիայում կայանալիք ընտրություններից առաջ, անմիջապես մի քանի օր առաջ
ավելի մեծ, ավելի կարևոր էմոցիոնալ ֆոն ստեղծելը, քան գնալ Թուրքիայի ընտրողներին ասել, որ մեզ հաջողվեց պատմական խնդիրը լուծել, թուրքական երկու պետությունները, Սյունիքը, Զանգեզուրը գրավելով միացնել, ինչ դրա ավելի մեծ թուրքական նացիոնալիստական ռադիկալ ուժերի վրա տրամադրություններ ստեղծելու առիթ գոյություն չունի։ Հիմա դրա համար ասում եմ, Էրդողանն ու Ալիևը չեն խոստացել, ոչ են գրավելու։ Այո, հակառակը։ Բայց Երևանցի ոյլացիա խոստացել, ասել է, անթակ առակ։ Ասել են, որ գրավելու են, ասել են դա մեր պատմա, Իլհամ Ալիևը, լսեք, էլ ինչ ասում։ Մինչև հիմա Իլհամ Ալիևը ասածներից ո՞ր մեկը չի եղել։ Նա ասում է, չէ, ես հիմա շուշիք տակ ճանապարհը։ Իլհամ Ալիևը ասածներից ինչ որ բան չեր լինում 20 տարի։ Հա, այ ես իմիջից։ Որովհետև իր համար ինչ էր պետք անել։ 2018 թվին մասնակցել, ինքը ասել է, չէ, 2018 թվի հուլիսին Իլհամ Ալիևն ասել է, որ մենք ուղղակի մասնակցություն ենք ունեցել Հայաստանում իշխանապողությանը 2018 թվի հուլիսին է ասել, որը բացառիկ հնարավորություն է ստեղծում մեզ համար Լեռնային Ղարաբաղի խնդիրը հնարավորինս շուտ լուծելու համար։ Տարածել են, հա, Արցախից, ես խնդրում եմ մեկնակ բանել, հաշվի առնելով ադրբեջանական հերթական տեղեկատական մանիպուլյացիան Արցախ-Հայաստան սահմանագծին Լաչինի միջանցքում դրված անցակետով, Արցախի քաղաքացիների իբր ազատ տեղաշարժ իրազեկում են, որ Ադրբեջանը շարունակում է Արցախի շրջապակում եւ խոչընդոտներ եւ վտանգներ հասցնում Արցախի քաղաքացիների մեքենաների վրա։ Ադրբեջանական անցակետի գոյությունը Շուշիի հատվածում փակ ճանապարհի ինքին ամենամեծ խոչընդոտն է, վտանգն է եւ այլն, հակասում է նոյեմբերին Արցախի հարավարեւտյան տեղեկատվական շտաբն է հայտարարել, այնուհետեւ Արցախի հարավարեւտյան պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Սրանց ուշադրություն մի դարձրու, ինչա կատարվի։ Այս նոր սահմանային անցագետը դնելուց հետո Արցախի պետնախարարը հայտարարեց, որ 4 արցախյան բնակավայր գտնվում են կատարյալ շրջափակման մեջ, այսինքն նրանք ոչ միայն Հայաստանից են, ոչ միայն Հայաստանից է կապը կտրված, այլ նաև Ստեփանակերտից։ Հիմա այս անցակետում, որ իրանք վիդեո են նկարել, այդ 4 գյուղի բնակիչները, որպիսի գնան Ստեփանակերտ, այդ դրանց են նկարել։ Ճիշտ են ասում, որ Հայ Արցախը լիարժեք շրջափակման մեջ է, որովհետև Հայաստանից Արցախ հնարավոր չի գնալ, որովհետև Հայաստանի ոստիկանական պոստը չի տողնում մարդիկ այդ ճանապարհով գնան։ Իսկ ես ինչ էի ասում 2022 թվի մայիսին, այս կամուրջը, որի վրա դրել են այդ հենակետը։ Դա տեսեք ինչա կատարվում։ Այդ կամուրջը ով է սարքել, Նիկոլ Փաշինյանն է սարքել գնել Սանոսյանի հետ միասին։ Ադրբեջանցիների սարքած կամուրջն է, չէ՞։ 2022 թվին, որ ասում են ադրբեջանցիները մեզ համար նոր կամուրջ են սարքում, նոր ճանապարհ են կառուցում, հա, ձեզ համար են սարքում։ Ձեզ համար են սարքում։ Այո, բոլոր հավերին էլ, բոլոր հավերին էլ մորթելուց առաջ կան մատ կերակրում են, այդ հավերը որպեսի ուտեն, ճաղանան, բան, հետո են մորթում դրանց։ Եթե դու այնքան, տեսեք ինչ են, ոնց է ստորացնում ես, տեսեք այնքան էլ հավի ուղեղը չունեի, որ հասկանայի, որ ադրբեջանցին չի կարա իր կողմից վերահսկող տարածքում քո համար ճանապարհ սարքի, եթե ինքը քո երկրի տարածքում քո կառուցած ճանապարհն է փակում քո համար։ Ահա խնդրեմ, իմացեք թե ինչի համար են սարքում։ Չէ, Անժելա ջան, սա սրան պետք չի լուրջվել։ Միրոպես սրան հենա լուրջ պետք չի վերաբերել, որովհետև էս տեսանյութ է, թե ոնց են մարդիկ անցնում, էսի հավերի համար է։ Պարզ է, չէ, որ երբ որ էս սահմանային անցակետում արդեն ֆունկցիոնալ վերահսկողություն լինի, պատերազմի ցանկտով Ալոջ Հովանեսյանը մի հատ գնա այդ անցակետով անցնի։ Քվատը դու պասպորտ ցույց տա Ադրբեջանի սամը, տեղում են ասելու Արցախյան ազատամարտի հերոսական մասնակից, ջոկատի հրամանատար, մեդալներ այդ որ ստացել ես, այդ տեղում են ձերբակալելու։ Ու Վոլոդյա Հովանեսյանի կարգավիճակով Արցախի բոլոր տղամարդիկ են, բոլոր տղամարդիկ են, դե թող գնան անցնեն այդ պոստով։ Հիմա տեսեք, մենք կովիդը ու հարց ատալի, ասա մի հատ ճշտ եք, 2026 թվականին Արցախ անձնելու պայմանագիր կազմված է եղել 2006 թվականին։ Ինչ ասես, չէ, չէ, բանն է եղել 1884 թվականին է եղել, հա։ Չէ, ոնց բացատրես, դեռ այսպիսի մարդիկ կա։ Այսօր, այսինքն իրանց այսօր տեսանյութը, այսօր տարել, հանձնել, կոտորում ա, մորթում ա, հանձնում ա 2023 թվականին, 2023 թվականի ապրիլի 30-ին։ Հիմա դա ինչ, ես կո
կովի ծնունդի դիարի, այսինքն դեռ կան էլի սենց կենթան։ Ես չգիտեմ, եմ որ ես վիզը կտրելուց են, ելու իրանք ասել են, չէ, երևի Նիկոլը կապ չունի։ Ա, չէ, կապ չունի։ Նիկոլա, Նիկոլը գիտես։ Չէ, բայց եմ մոխրացածների մաման, չէ, չէ, դրանից հետո իրա որդուց հետո հարցուն է։ Չէ, բայց հենց մա դրանց ուրիշ բան ասեմ։ Ուրեմն սրան գնացել են Նիկոլ Փաշյանի հետ հանդիպան, դուրս են եկել լրագրողները, գաղտնի է եղել այդ հանդիպումը, փակ հանդիպումը, չեն կարող ասել, արդյո՞ք լսում եմ, նայում եմ, ասես, ուղիղ վրից դուրս է գալի, ասում եմ, այ հարգելի, այ դժբախտ մարդ, այդ հանդիպումից առաջ դու փողոց էիր փակում, վրթովմունքը, այդ հանդիպումից հետո ի՞նչ է փոխվել։ Զավակները տեն հարություն առե, թե նրանց մահվան հանգամանքները դուք իմացել եք։ Բարձա չէ, որ ընտանը ձեզ խապեց ճամպել են։ Այսինքն ի՞նչ փոխվավ։ Բացա այդպես, դու ձեր համար արդեն պարզա, թե ինչից են մահացել 15 ծառայողները, պարզ չի։ Ձեր համար պարզա, թե ոնց էղա, որ այդ օրը գիշերը 1:00-ից դեպք եղել էր, առավոտը ժամը 11-ին Նիկոլ Փաշյան ասաց, թե դեպքը ոնց արել մանրամասը նկարագրելով, ձեզ համար պարզա, թե իրան բորդից է դատել։ Դուք եք ասում 5-6-ը գրված։ Ձեզ համար պարզվեց, ձեզ համար պարզվեց եմ ասում։ Գլխատված են եղել, գլուխները չի եղել։ Չի եղել, բայց մարմինները ոչ վարված չի եղել, ասում եմ։ Դիա Հերձանի եզրակացություն են տալի, ասում եմ պարզվել է, 8 հոգու մահվան հանգամանք, այսինքն 15 հոգի միասին նույնտեղ մահացել, 8 մի բանից է մահացել, 7 ուրիշ բանից է մահացել։ Այսինքն այդ ի՞նչ է նշանակում, մահվան հանգամանքները 8-ին նա պարզվել, բայց մյուսներին ի՞նչ է եղել։ Հիմա այդ մարդիկ, որ գնացել են Նիկոլ Փաշյանի հետ հանդիպան, այդ պարզ հարցերի պատասխաններ, որ իրանք էս քանի ամիս անցել են ճունեն, այդ մի քանի ժամում ստացան այդ հարցի պատասխան։ Լավ, ո՞նց կարելի է մարդը այդ աստիճանի խաբվել, այսինքն կանն իրան մի հատ անդասիրակ, անկիրք, մի հատ պատահական փողոցից եկած մարդ, այդ ճակատագրի այդ վշտի տեր մարդու, այդ էս խապի ճամփի։ Սուրմալույում ողբերգություն եղավ, 18 մարդ է մահացել։ Մի քաղաքական պաշտոնյան նախարար կլինի, նախարարի տեղակալ։ Սոնայից էի խոսում այդ հղից։ Պատասխանատվություն չի կրել դրա համար։ Հղիկին մահացել, չէ՞։ Ահա, ոչ մեկը։ Երբ այն միացի հղիկին, դրա մասին չեն խոսում։ Մեկը չկա, որ պատասխանը, այսինքն օրինակ, ենթադրենք, ոստիկանը այդ ով որ փաստացի գցել է մեքենայի տակ, դա պատասխանատվության չի ենթարկվել։ Պետական պահպանության ծառայության պետը, ով որ կարգադրել է մեքենաները քշել մեծ արագությամբ, պատասխանատվության չի ենթարկվել։ Ոչ մի մարդ վարչապետի որոշումով պաշտոն ստացած ոչ մի մարդ դրա համար պատասխանատվության չի ենթարկվել։ Նույնը Սուրմալուի դեպքից հետո, նույնը 15 զինծառայողների մահվան դեպքում ոչ մի քաղաքական պաշտոնյա, պաշտպանության նախարար գոնե, նախարարի տեղակալ, ասենք շինարական աշխատանքների կազմակերպման գծով այդ նախարարների տեղակալներից մեկը պատասխանատու է, չէ՞։ Պարզվում է, որ այդ կացարանի շենքը կադաստրում գրանցած չի։ Հիմա մեկը կարա չէ հարցնի, ասի, այ աղբեր, զինվորական գործի մեջ ամեն ինչը պիտի կանոնակարգված, եթե կացանի շենքը չեք վերցրել սեփականություն, տարեք չեք տարեք ադացրում գրանցը, վերանորոգում ո՞նց է կարել։ Պետական փող ո՞նց է ծախսել, ենթադրենք ազատ գյուղի բնակիչներից մեկի, Ռուսաստանում ապրող բնակիչների մեկի կիսալքված գոմում, ո՞նց է դուք ընդև պետական փող ծախսել։ Նա պիտի ծնողները գնում։ Հիմա այդ հարցերի պատասխանները դուք ստացել եք, թե չեք ստացել։ Բայց եթե չեք ստացել, դուս եք եկել, ուրեմն վախեցա։ Ձեր մոտ լրագրողն է, մեզ հարցրել, մեր վարչապետը, բան մեզ, հարա ի՞նչ ցել վարչապետը, ձեր երեխեքի սպանողն է, այդ ցավը տանեմ։ Մարդի գիտակցումն է, դի դուրս գա պայքարով, գիտակցում ունի, ով հայրենիք ունի, ով չգիտեմ, որ իրա արժանապատվություն։ Արժանապատվ, ասենք օրինակ, ասում եմ էլի, պետական պաշտոնյան ո՞նց կարա մարդուն։ Դա պետ ես էլ եմ բարձրաստիճան պետական պաշտոնյա եմ եղել։ Իմ խնդիրը եղել է, իմ գիտակցումը ամեն օրը ժամը 9-ին, ժամը 8-ին, երբ որ ես գնում եմ աշխատանքի, ունեմ գիտակցում, որ ես պիտի մատուցեմ հանրությանը ծառայություն ու անհանգիստ։ Ես ի՞նչ բան անեմ, մարդիկ ի՞նչ կմտածեն, ես ի՞նչն է ճիշտ, ես ի՞նչն է սխալ, ազնիվը որն է, անազնիվը որն է, չէ՞։ Բայց եթե տես կարելի էր ժողովրդի հետ վարվել, արա ես ինչ եմ ազնիվ աշխատել։ Բայց եթե կարելի է գալ կանել ձեզ մի բան ասել, հաջորդ օրը ուրիշ բան ասել, եթե ես պիտի ձեզ դավաճանեմ, ձեր հայրենիքը հանձնեմ ճշտամուն, դուք ինձ գաք ասեք դավաճան, ես թքեմ ձեր վրա։
Եթե ես պիտի պատգամավորեմ գամ ինձ ազգային Ես պիտի հա մի հատ եկա թքել Եթե ես պիտի ասենք թե մի պի տեխնաց ունեմ գնամ նստեմ ազգային ժողովին ինձ ասեն ականջդ կտրենք լեզուդ կտրենք բայց ընդդիմադիր պատգամավորին ամբյոնից խոսալուց գան ոստիկանները ամբյոնից է անձեր մխելի համանդրությամ անձեր մխելի պատգամավորին Որոնից աշի առաջ ասեն լսու մի հատ ասեն լացիրակների խոսք Լսեն ասենք վրեն այդ մարդու վերջը լավ էս ամեն ինչ է Ոնց է հնարավոր հանդուրժել, էտի չի կա, էտի անհանդուրժելի է այդտենց իշխանությանը, այդտենց իրանք ոնց են լծվում են, որովհետև էտ իրանց լծվող էտ ոստիկանը խո ոստիկան չեն, դրանք այլևս խուլիկաններ են, դրանք ամբողջը մի կազմակերպված հանցավոր խումբ է, դրանց դեմ չի կարելի այլևս մտածել ընտրություններով, քաղաքական պայքարով պայքարել, ոչ Հիմա ես ասում եմ, իմ նկատմամբ այսքան բռնություն են իրականացրել ոստիկանները, չէ՞, դիմել եմ իրավապահ մարմիններին։ Եթե իրենք չեն կարողանում իմ իրավունքները պաշտպանեն, մեղավորների պատասխանատվություն, ես նշանակում եմ, ես լեգիտիմ իրավունք եմ ստանում, իմ գլխիճարը ես տեսնեմ։ Ասած, ես ուզում եմ հասկանալ, էլի, մոխրացած գլխաթված երեխեքի դայիճը, որ ինքը ղեկավար է, ուտես լկտի պես, բան ի՞նչ պիտի ասած ընդի, որ ես ծնողները Հիմա ասենք թե մի քան օր առաջ այդ մարդիկ այլայլված փողոց էին փակում, չգիտեն ինչ անեն, չէ՞։ Բայց ասենք դուք ասեց հանգը ստացաք, ասիք ձեզ ասում եմ, դե գիտեք ինչ։ Քրեական գործը հարուց, ասեքի մեկն ասում եմ, դե քրեական գործը հարուցված, վարութան, բայց դուք ինչև է չգիտեիք, որ քրեական գործը հարուցված, բայց ձեր հարցը այդ է, որ քրեական գործը հարուցված է, 3 ամիս անցել է, այդ քնիչները չեն կարողանում իմանան մահվան հանգամանքի։ Էդ է նույն քնչականն է, նույն պետությունն է, նույն դատախազն է, որը գնացել ասում է 2012 թվին Սեյրան Օհանյանը, չգիտեմ, պաշտպանության նախարար եղած ժամանակ այս արը, այն արը պիտի պատասխանատվության ենթարկի։ Բայց եթե սրանք գիտեն 2012 թվին ինչ է եղել, 2023 թվի եղածը ոչ չեն իմանում։ Բայց դուք այդ հարցեր հարցերի պատասխանները ստացա՞ք։ Ինչ ասես այդ մարդկանց։ Ասելու բան չկա այդ մարդկանց։ Բայց մեր հասարակության մեջ, ի ստվում է, նրանց էլ մենք պիտի այս իշխանությունը փոխենք, նաև նրանց տիրություն անելու համար։ Նաև այդ գիտակցություն չունեցող, այդ ոչինչ չհասկացող, իրանց սեփական մահը, սեփական կործանումը չգիտակցող մարդկանց աղետից հրկելու համար։ Ու դրա համար մեր հասարակության մի փոքր զանգվածներ, մի 30,000 մարդներ, 40, տեսեք ինչ թիվ եմ ասում, 3 միլիոն մարդուց, ընդամենը 50,000 գիտակից և արժանապատվություն ունեցող մարդ եմ պատկերացնում, որը գոնե մի օր 2023 թվականի մայիսի 8-ին կարա գործ, ամեն ինչ տուն տեղ թողնի, կանի հանրապետության հրապարակում։ Ուղղակի ծնողները ակցիան է, թող միասին վաղ ինչ որ ակցիան։ Չես ասում եմ բռնելու օրը։ Միասին եք, ինչ եք, չգիտեմ, դաղ-դաղ մի նստեք, ճարեր, ասեք, մտածեք, միչև այդ ինչ կարող եք անել։ Խմբեք, կազմեք, ես արեք, այն արեք, մայրերն են, ծնող, չգիտեմ, ով նա ուսանողներն են։ Ինչ հնարավոր է, պիտի իմ ամեն մեկը պիտի ասի, ես կազմակերպչական բան չունեմ, ես ռեսուրս չունեմ, ասում երկուքին կազմակերպել են երկու ժամում։ Երկուքին։ Այո։ Դե ուրեմն հնարավոր է, չէ՞։ Եթե երկուքի կարողանում են իրանք շուրջ չգիրեմ, 50 հոգու երկու ժամում հավաքել, 100 հոգու հավաքել, ուրեմն 10-ը կարող են 1000 հոգու հավաքել։ 1000-ը թիվը, այո, թիվը։ Անժելա ջան, ոչ մեկը մյուսին չպիտի հավաքի։ Ոչ մեկը չպիտի ասի։ Ուզում ասա, ամեն մարդ։ Մեկին տրված է ցենց կազմակերպելու ընտունակություն, մեկին տրված է խոսելու ընտունակություն, մեկին տրված է։ Լավ, ամյուսին տրված է ուղղակի գալ միտեղ կանգնելու ընտունակություն։ Ասեն կա Կարա մարդ գա կանգնի հանրապետության հրապարակում։ Կանգնի, որ այդ իր ֆիզիկական ներկայությունը, ֆիզիկական ամեն մարդ իր ֆիզիկապես նաև ուժի կրող է, չէ՞։ Հետո կարող է գետինը մտնի Հայաստան դաշի կամոտուց, ամոտից, պատի ունեմ գետինը մտնի, բան միանան, էլի, աշիկա պետք է նեսնա խայտարար վիճակի մեջ, որ տեսնեն ամաճեն, մենակ դաշնակցությունը Քրիստինե Մարթան դանել մենակ ճուղակի։ Վեր կենա կանգնի։ Ախ, ով ասում որ ուղարկում է։ Իստում այդ աղջիկ ինքը կամավոր է գիտակցիա, գիտակցությամբ։ Լսում, հա, նոմա գալիս, այ ով պիտի ուղարի, չի պիտի ուղարկի։ Չէ, ասենք նաև ստիպել հասցնել նրան, որ ես քաղաքական, չգիտեմ, ընտրանի է, էլիտա է, չգիտեմ ինչ է, 300,000 ձայն է ստացել։ Այդ ձայները ստանալու դիպա պատասխանատուն են, չէ՞, այդ մարդիկ։ Հիմա մենք մեղավոր ենք, որ լավ է ծեցեք երեք, կարող անդա ծեցուտեն, մի բան էլ մի բան փոխվի այս երկրում։ Զզված ենք ծեցենք ուտում, ծեցենք ուտում։ Չեք ուզում ծեցուտեք, դուք ծեցեք։
Որտեղ ուրիշ բան չկա, ուրիշ ձև չկա, ուրիշ ճանապարհ չկա։ Ինչև է, նորից գալիս եմ դրան, ձեր կազմակերպած ակցիային, շատ լավ է, հանրահավաքին, այո, պիտի շամ, ես չգիտեմ, ինչ ճանապարհ, ինչ ձև կա, պիտի շարունակեր, պարոն Ղազարյան։ Չէ, պիտի իրաց օրինակը մեր աչքի առաջ 20 տարի դուք ասեցիք, որ ասել ինքը շունն է, ինչալուն է, մարդ չկա, չէ՞։ Մարդը չալոյի հետ Չալոն քեզից է միացած, սկզբից չալոն է չկա։ Չալոն լոռու մարզից է միացել։ Վիկիպեդիայում Չալոյի մասին որ կարդում ես, ասում է լոռու մարզի թափառական շուն, որը, այսինքն Գյումրիից որ գցելա Չալոնը չկար։ Դրա խելքն ընդից կերավ այդ խեշը։ Դե եթե իրանք միակ, իրանք միակ բանը իրանք փողն է։ Աստված իրանք փողն է, չկա, դրանց մեջ ոչ մի արժեք։ Եթե մեկը ինձ կարող ասել, որ իրենց համար որտեղ կարևոր է իրանք երեխան, Իմիջայլոց այս ամեն ինչ այդ որ ասում եմ, չէ՞, մայիսի տա մի վտանգավոր բան էլ արձանագրեմ, նոր վերջացնենք։ Արդեն երկար ժամանակ է Տիկին Աննայձենը դուրս չի գալի։ Այո, Աստված, մի բան չի մտածում Հովանի նորից։ Ենի որպես կանոն երբ է այդ գալի։ Մի հատ մեծ ողբերգությունից հետո, չէ՞։ Այսինքն մի հատ մինչև 6 ողբերգություն չի գալի, դրանց դեմքի ժպիտ չի գալի։ Եթե նշանակում է մի բան գիտեն դրանք, ինչ է սпасում։ Ալիուցն ընդի արդյոք։ Ինքանալ գծո գիտի ինչ պիտի։ Ես որ դրա այս մարզային այցելություններ չունենալ արտասահման չգնալ մի բան չի։ Շարունակեք, եցեք եւ երեք խոսում ենք, մեկ ասես պիտի գործիչը Բարո Ղազարյանի նման լինի։ Համառոր են գնում, լավ անում։ Համառոր են, ոչ մի ոպե ես չեմ հիշում, մի օր։ Ես ուրեմն էս մի օր չկա, որ չտեսնեմ Բարո Ղազարյանը, այսօր կամ վերլուծություն չի արել, կամ բացահայտում չի արել, կամ հարավակի չի արել, դուք պատկերացնեք, դես մի 5000 մարդ լիներ։ 10 լավ 1000 մարդիներ այդպես ամեն օրյա այսօր արդեն այդպես ակտիվ բանյա դուրս եկել Նայրա Զորաբյանը, Զարուհի Կոստանջանը, Նայրա Մելիքյանը, ծնողները, տեսեք այս կոնկրետ մարդկանց անունները տալի, միասին շարժման մեջ կան մարդիկ, հա այնտեղ դանդաղ են, դախ են, չգիտեմ ոչինչ, ոչինչ, ինչ որ տեղի անունը պետք է ամեն ինչ փորձել օգնել, աջակցել։ Մենք չպիտի ուշացնենք ոչ մի օրը, ոչ մի օրը։ Շնորհակալություն, լավ եք մեզ հետ մի քանի րոպե ուղի եթերում եք լինելու, իմ հյուրը լինելու Մոլոդյա Հովանեսյանը։